ժամանակները իրա աշխատած 7 տարվա բերեց ամեն ինչի։ Մարդիկ ինքնասպան են լինում, այսօրվա գիշերվա դեպքերը շատ ահավոր վիճակ է։ Ահավոր։ Կոտրվեր էս ձեռքը, որ առաջի անգամ իրեն ձայն եմ տվել։ Բավարար է այդքան։ Ինչքան հնարավոր է շուտ վերջը տանք իրա ստեղից գնա կամ սպան լինի։ Թեկուզ։ Փաշինյանն ասում է, որ հայհոյելը անթույլատրելի է, ձեզ այդ հայհոյելու մշակույթը միջավայրը ով բերեց մեր մեջ։ Ես մի բան ասեմ, հայերի մեջ միշտ էլ եղել է հայհոյելը, իսկ ղեկավարության մեջ հիշեք ազգային ժողովը առաջվա ինչ էր կատարվում։ Այդքան բան կարող եմ ասել։ Դուք արդեն ինքներդ, ինչ ասեմ, մտածեք, որ երբվանից է դա եկել, դա միշտ եղել է եւ տենց էլ գնում է։ Հիմա անթույլատրելի է դարձել։ Միշտ էլ անթույլատրելի է, նենց չի որ հիմա թույլ են տալիս այն ժամանակ, որ միշտ էլ դա հայհոյելը երբ է թույլատրելի եղել, բայց ու բազմակետ։ Այդքան բան։